նախագահելու համար, եւ ժամանակին ես ու պարոն Մինասյանը դրա հետ կապված զրուցել ենք, շատ ցանկալի կլիներ մեր համար, եթե իրավական տեսանկյունից լիներ որևէ գործիք ամբողջությամբ հիմնադրամի գործունեությունը խոշորացույցի տակ անցկացնելու, բայց ցավոք տրամաբանությունը պարլամենտական քննիչ հանձնաժողովի մեզ թույլ է տալիս քննել միայն այն հատվածը գումարի, որը մուտքի արվել պետական բյուջե, ես դա հասկանում եմ իրավական տեսանկյունից, ձեր հարցի երկրորդ թելով ցանկություններ իհարկե ամբողջությամբ արդյունավետությունը վերլուծել, բայց ցավոք սրտի դրա իրավական հիմքը չկա, մեկ, երկրորդը պարոն Թունյանի Մինասյանը ասաց, որ մենք հետագայում ռեսուրսների մասին խոսենք, հետագայում դրա հետ կապված ես էլ որոշակի տեղեկատվություն եմ տրամադրելու, իսկ ինչ վերաբերում է պարոն Թունյանի մյուս ընչացրած հարցադրմանը, շարունակելով պարոն Մինասյանի երկրորդ հարցակնդեմ այսպես ասած հարցը, արդյոք դուք պատրաստ կլինեք դա ընդունել, թե չէ, մի փոքր շատ կարճ պատմություն, էլի արդեն իսկ եղել են ձեր իշխանության օրոք դրվագներ, իրավական հատված չեմ մտնելու, որոնք այս կամ այն կերպ վնասել են հիմնադրամի բարի համբավին, նորից եմ ասում, իրավական գնահատական չեմ տալիս, ոչ ես, ոչ դուք, գործին կարծում եմ ծանոթ չենք, և քանի որ դուք ակնարկեցիք, որ պարոն Արշամյանը երբ որ գա այստեղ հայտարարի արդյոք, թե որ հայտարարություններն են եղել ի վնաս հիմնադրամի և այլն, վստահ եմ, որ պարոն Հայկակ Արշամյանը հետևում է այս նիստին, շատ ուզում եմ, որպեսզի իր մոտ թյուր կարծիք չձևավորվի, որ ինքը գալու է այս հանձնաժողով ու ներկայացնի, թե ինչն է վնասել հիմնադրամին, ինչը ոչ։ Պարոն Արշամյանը մեր հրավերով և հորդորով գալու է և իր իսկ շահերից, բոլոր իսկ շահերից բխելով, որովհետև Հայաստան համահայկական հիմնադրամը առհասարակ Սփյուռքի աջակցությունը ֆինանսական և ոչ ֆինանսական մեր երկրի կայացման գործում շատ ավելի մեծ է, շատ ավելի կարևոր է պատմության մեջ, քան ձեր, իմ հույս ունենալով կարճատեպ, դուք հակառակ հույս ունեք, կառավարումը կամ որևէ այլ քաղաքական ուժի կառավարումը պատմության ընթացքում ուստի նման նպատակ ոչ մեկ չունի, ևս անգամ վերահաստատելով դա, բայց պարոն Արշամյանի մոտ կարծիք չձևավորվի, քանի որ ինքը դիտում է, որ ինքը գալու է և ներկայացնի պահանջներ, թե ով է վնասել կամ չվնասել, որտեղ ես էի ներկայացնողը հիմնադրամի ազգային ժողովում, երևի ինձ էր ուղղվածը ձեր ասածը, պարոն Թունյան, որ ինքը գալու է սկսի ներկայացնել, թե ինչն է վնասել հիմնադրամին, ինչի՞ չէ, ինքը գալու է, մենք համատեղ, վստահ եմ նաև իր շահերից բխող, փորձելու ենք պարզել, թե ինչ է իրականությունը, որևէ կանխա կալ մոտեցում չկա, իսկ մինչ այսօր համենայն դեպս մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներից որևէ մեկի կողմից ցանկացած արված հայտարարության, ոչ միայն Հայաստան հիմնադրամի, այլ նաև ցանկացած այլ թեմայով, շարունակում ենք պատասխան տալ դրանց համար, որևէ նման կանխակալ մոտեցում չկա, պարոն Թունյան, վերահաստատում եմ։